Պաշտպանության բանակը բազմիցս ընդգծել է իր հանձնառությունը կրակի դադարեցման վերաբերյալ ձեռք բերված պայմանավորվածություններին։ Սակայն այդ պայմանավորվածությունների մասին ադրբեջանական կողմի պատկերացումները կարծես թե ամբողջությամբ այլ են։ Իրենք այդ պայմանավորվածությունները կարծես թե մեկնաբանում են որպես Արցախի խաղաղ բնակչությանը եւ ենթակառուցվածքները թիրախավորելու արցախահայությանը բնաջնջելու թույլտվություն։ Դա այդպես չի կարող լինել։ Արցախի պաշտպանության բանակը ձեռնարկում է բոլոր անհրաժեշտ քայլերը Արցախի ժողովրդին ուղված ցանկացած վտանգ չեզոքացնելու ուղղությամբ։ Ռադիո հետախուզական տվյալների համաձայն թուրք-ադրբեջանական վարձկանների, ահաբեկիչների մարտավարությունն ու հեռախոսազրույցները վերլուծելով եւ հետախուզական փաստերը համադրելով ակնհայտ է դարձել, որ վերջին օրերին հայկական ստորաբաժանումների կողմից առաջնագծի որոշ ուղություններում մարտավարական նպատակներով հետ քաշվելու արդյունքում տվյալ հատվածներում Ադրբեջանի զինված ուժերը ջանադրաբար ստեղծում են ահաբեկչական խմբավորումների բազաներ, որոնց գործողությունները կարող են ավելի սրել եւ ապակայունացնել իրավիճակը ոչ միայն Հայաստանի եւ Արցախի սահմաններում, այլ նաեւ լուրջ վտանգ ներկայացնել ամբողջ տարածաշրջանի համար։ Հակառակորդ նորվա ընթացքում շարունակել է կրակի տակ պահել Արցախի հանրապետության խաղաղ բնակավայրերը։ Մասնավորապես թշնամական ուժերի կողմից համազարգային կրակի սմերչ համալիրների կիրառմամբ հրթիռակոծության են ենթարկվել Շուշին և Ստեփանակերտը, ինչի հետևանքով մեծ վնաս է հասցվել մայրաքաղաքի ծննդատանը, երկու քաղաքների քաղաքացիական ենթակառուցվածքներին։ Խաղաղ բնակչության շրջանում կա մեկ զոհ և վիրավորներ։ Պաշտպանության բանակի համարժեք գործողությունների արդյունքում հակառակորդի խորքում տեղակայված կրակակետերը լրացվել են։ Արցախի հանրապետության պաշտպանության նախարարությունը կոչ է անում հակառակորդ կողմին հավատարիմ մնալ հումանիտար հրադադարի վերաբերյալ ձեռք բերված պայմանավորվածություններին, հակառակ դեպքում համարժեք պատասխանն իրեն երկար չի սպասեցնելու, գրում է պաշտպանության բանակը։ Տեխնիկան իհարկե կարևոր է, հատկապես 5-րդ սերնդի պատերազմում, սակայն միևնույն է, պատերազմում ամենավորոշիչը մարդու կամքն ու խելքն է։ Այս պատերազմը գնալով ավելի է մոտենում հենց կամքի եւ խելքի գործոնների կարևորությանը։ Մեր լեռների եւ ձորերի, մեր անտառների ավելի լավ իմացությունը մեր վճռականությունն է, որոշիչը, գրում է պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության հայտարարությունն Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտի եւ Շուշի քաղաքի հրթիռակոծման վերաբերյալ։ Այսօր հոկտեմբերի 28-ին Ադրբեջանի զինված ուժեր նորվա ընթացքում բազմաթիվ անգամ ռմբահարել եւ հրթիռակոծել են Արցախի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտը եւ մեծությամբ երկրորդ քաղաք Շուշին։ Հարվածներ են հասցվել քաղաքի բնակելի թաղամասերին եւ քաղաքացիական ենթակառուցվածքներին, այդ թվում Ստեփանակերտի ծննդատանը։ Խաղաղ բնակչության շրջանում կան զոհեր եւ վիրավորներ։ Այս պատերազմական հանցագործությունը, որը միջազգային մարդասիրական իրավունքի եւ սովորութային իրավունքի կոպիտ խախտում է, հստակորեն ցույց է տալիս, որ Արցախում Ադրբեջանի թիրախը ժողովուրդն է, նորածիններ, մայրեր, տարեցներ։ Արցախում կյանքը սպանելու Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության փորձերը ձախողվելու են, իսկ դրանց կազմակերպիչները ենթարկվելու են պատասխանատվության։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության մամուլի խոսնակի մեկնաբանությունը Թուրքիայի պաշտպանության նախարարության հայտարարության առնչությամբ։ Այլևս անկարող լինելով կոչել Սիրիայից եւ Լիբիայից միջազգային ջիհադիստ ահաբեկիչներ Հարավային Կովկասի տարածաշրջան ներմուծելու անհերքելի փաստը, Թուրքիան կրկին դիմում է բացահայտ կեղծ եւ սադրիչ մեղադրանքներով միջազգային հանրությանն ապակողմնորոշելու մարտավարությանը։ Թուրքիայի պաշտպանության նախարարության պնդումները, թե իբր Հայաստանին եւ Արցախին աջակցում են օտարերկրյա վարձկաններ, արտացոլում են Թուրքիայի ռազմաքաղաքական ղեկավարության պատվազուրկ էությունը։ Հայկական կողմը հանդես է գալիս Հարավային Կովկասից միջազգային ահաբեկչական կազմակերպությունների անհապաղ հեռացման եւ տարածաշրջանի հետագա ապակայունացման ուղված Թուրքիայի գործողությունները վճռականորեն մերժելու դիրքերից։ Խստորեն դատապարտում են ահաբեկչություն հովանավորող երկրներ Թուրքիայի եւ Ադրբեջանի,
իրենց երկրները միջազգային ահաբեկչության կենտրոն դարձնելու եւ այդ ժանտախտը տարածաշրջանով սփռելու համատեղ ջանքերը, որոնց դիմակայումն անհրաժեշտ է դարձնում տարածաշրջանային անվտանգությամբ շահագրգիռ բոլոր ուժերի սերտ համագործակցությունը։ Հայաստանը եւ Արցախը ի տարբերություն մեր երկու հարևանների ոչ թե հյուրընկալում, այլ պայքարում են ահաբեկիչների դեմ, ասվում է արտաքին գործերի նախարարության տարածած հաղորդագրության մեջ։ Ադրբեջանում կրկին խուճապային տրամադրություններ են, հիմնականում այն բնակավայրերը, որտեղ տեղակայված են հեռահար կրակային կետեր, բնակչությունը դուրս է գալիս, չնայած իշխանության կոչերին, որ մնան բնակավայրերում, միևնույնը դուրս են գալիս։ Որոշ հասանելի աղբյուրներից պարզ է դառնում, որ դժգոհությունը գնալով ավելի է մեծանում բնակչության շրջանում, այն բնակչության, ովքեր այս պատերազմում ավելի տուժված են։ Այդ տուժվածները հիմնականում այն մարդիկ են, որոնց ընտանիքի տղամարդկանց բռնի ուժով տարել են առաջնագից, տեխնիկան բռնի ուժով տարել են, տուժել են ռազմական գործողություններից եւ այլն։ Ճիշտ է, բացահայտ դժգոհություններ չկան հասկանալի պատճառներով, բայց դրսում բնակվող իրենց հարազատները սոցցանցերում սկսել են բարձրաձայնել, որ այսպես շարունակվելու դեպքում իրենց հարազատներին ևս հանելու են Ադրբեջանից, որովհետև չգիտեն, թե հաջորդ պահին ինչ է լինելու։ Ակնհայտ է, որ մի փոքր խուճապը կարող է ճակատագրական լինել Ադրբեջան անունով արհեստածին պետության համար, գրում է ռազմական փորձագետ, թուրքագետ Կարեն Հովանիսյանը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցում առաջարկել է միասին լուծել Լեռնային Ղարաբաղի հարցը։ Այս մասին նա հայտարարել է Թուրքիայի խորհրդարանում ելույթի ժամանակ, հայտնում է 10-ը։ «Մենք լավ բանակցություններ ունեցանք Պուտինի հետ։ Մանրամասն քննարկեցինք Ղարաբաղի հարցը։ Ասացինք, եկեք արդեն ավարտենք այս ամենը Կովկասում. Կուզեք համատեղ քայլեր կանենք, կխոսենք կողմերի հետ, բայց հիմա կարևոր է հստակ որոշել, կարգավորում ենք խնդիրը թե ոչ», ասել է նա, ավելացնելով, որ միայն սկզբունքային որոշումից հետո կարելի կլինի կոնկրետ քայլեր անել։ Էրդողանը Պուտինին առաջարկել է հանդիպել Փաշինյանին, իսկ ինքն էլ հանդիպի Ալիևին, «թող հանդիպեն պատվիրակությունները, վստահ եմ արդյունք կստանանք», ասել է Էրդողանը։ Ինչպես առաջին անգամ այս դեպքում էլ զանգահարողը եղել է Էրդողանը։ Ընդ որում հատկանշականն այն է, որ Էրդողան Պուտին հեռախոսազրույցը տեղի է ունեցել Լավրով Չավուշօղլու հեռախոսազրույցից հետո, որի ժամանակ նրանք քննարկել են Արցախի, Լիբիայի եւ Սիրիայի իրավիճակներին վերաբերող հարցեր։ Արդյոք Պուտին Էրդողան զրույցը եղել է Լավրով Չավուշօղլու զրույցի շարունակություն, եւ արդյոք այն ընթացել է մի տրամաբանությամբ, որն առաջացրել է Էրդողանի զանգի անհրաժեշտությունը։ Հատկանշական է հեռախոսազրույցի մասին հաղորդագրության մի դրվագ։ Ըստ դրա Պուտինն Էրդողանին հայտնել է Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի հետ իր շփումների մասին միտված իրավիճակի ապա էսկալացմանն ու հրադադարին։ Սա թերևս նշանակում է, որ Պուտինն Էրդողանի հետ քննարկել է Ալիևի խնդիրը։ Ինչ համատեքստում է այն քննարկվել, իհարկե դժվար է ասել, սակայն եթե Ռուսաստանի Դաշնության նախագահը Էրդողանի զանգինի պատասխան նրան հայտնում է Ալիևի հետ իր զրույցների մանրամասներ, դա նշանակում է, որ այդ գործում տեղի է ունեցել որոշակի կոմունիկացիոն բովանդակային խզում, կամ այլ կերպ ասած, կան հիմքեր եզրակացնելու, որ Ալիևը խաղացել է երկակի խաղ, ինչի մասին էլ Պուտինը իրազեկել է Էրդողանին։ Ալիևի զոհաբերության պահը հասունանում է։ Թուրքիան փորձում է պայմանավորվել Ռուսաստանի հետ գալ ինչ-որ նվազագույն պայմանավորվածության, քանի որ Բաքվի միջոցով պատերազմելու շանտաժի ռեսուրսն անսպառ չէ, սակայն Մոսկվան ըստ երևույթին ակնարկում է, որ հնարավոր չէ պայմանավորվել Ալիևի վրա։ Այստեղ թերևս արժե հիշել, որ պատերազմից շաբաթներ առաջ շնորհավորելով Մեհրիբան Ալիևայի ծննդյան տարեդարձը, ընդ որում չունենալով դրա, այսպես ասած, արարողակարգային անհրաժեշտությունը կամ պարտավորությունը, Պուտինը նրան հրճակել էր Ադրբեջանում Ռուսաստանի իսկական բարեկամ, շնորհավորական ուղերձում որևէ անգամ, որևէ առիթով չտալով Իլհամ Ալիևի անունը։ Ռուսաստանն ու Թուրքիան նույն մետաղադրամի երկու կողմերն են,
երկուսն էլ ներգրավված են Լիբիայում, Կովկասում և Սիրիայում ամենանշանակալի հակամարտություններում։ Նրանք շարունակում են թշնամանքը, աջակցելով հակադիր կողմերին, հուսալով ընդլայնել իրենց ռազմական ներկայությունը և քաղաքական առավելությունները միջերկրական ծովում և մերձավոր արևելքում, գրում է Ալ Ջազիրան։ Հրապարակման մեջ նշվում է, որ կողմերը մեծամասամբ միջնորդավորված պատերազմներ են վարում միմյանց դեմ։ Նրանց հազվադեպ կարելի է տեսնել դեմ առ դեմ, սակայն հոկտեմբերի 26-ին Ռուսաստանի կողմից մահաբեր հարվածների արդյունքում Սիրիայի հյուսիս-արևմուտքում Թուրքիայի աջակցությունը վայելող տասնյակ զինյալների ոչնչացումը զգալի լարվածության նշան է։ Վերլուծաբանները կարծում են, որ Իդլիբ նահանգում Թուրքիայի կողմից աջակցություն ստացող ամենախոշոր զինված խմբավորման ճամբարների վրա օթային հարձակումը Մոսկվայի կողմից ուղերձ էր Անկարային։ Դա ոչ այնքան Ռուսաստանի կողմից Սիրիայի ընդդիմության վրա հարձակում էր, որքան անմիջական հարված և ուղերձ Թուրքիային, Ալ Ջազիրայի հետ զրույցում նման տեսակետ է հայտնել ԱՄՆ Մերձավոր Արևելքի ինստիտուտի տնօրեն Չարլզ Լիստերը։ Իսկ թուրք վերլուծաբան Սեմի Իդիզը համաձայն է այն տեսակետի հետ, որ ռուսական ավիահարվածների պարագայում կարող է հաշվի առնել այն հանգամանքը, որ դրանք տեղի են ունեցել այն ժամանակ, երբ Անկարան մկաններն է մարզում Մերձավոր Արևելքում և Կովկասում։ Հայ-ադրբեջանական վեճն առանձնահատուկ զգայուն հարց է Ռուսաստանի համար, քանի որ այն տեղի է ունենում տարածաշրջանում, որը Մոսկվան համարում է իր հետնաբակն ու ազդեցության գոտին, ասել է Իդիզը։